Հարիոր սիրելի հերոստատի դող, Հարիոր սիրելի կորձնգերներ, ձեզ հետ է Շաղիկ։ Եվ այսօր պատրաստելու ենք շատ համեղ պաստայի տեսակ, որը պեստո սոսով է, բայց տենց բարձ մեր կիցած պեստո սոսով չէ, գարմիր պեստոյով է, իսկ ինչպես կլինի գարմիր պեստո, այո, կլինի գարմիր, երբ որ ավելացնենք չորացած լոլիկ, այո, հայկական համեղ լոլիկի չիրերը, եւ ինքը մի քիչ ավելանալու է մի քիչ ալմոնդ, այսինքն նուշ, մի քիչ ռեհան, հայկական ռեհան կամ կարող ենք իտալական ռեհան, մի քիչ ցիտաբտրիզ, մի քիչ պարմեզան բանիր եւ վերջում ավելանալու է ռիկոտա կամ կրիմ չիզ, այսինքն կամ սերուսկային բանիր կամ ռիկոտա, նույնիսկ կաթնաշոր կարող ենք ավելացնել։ Ես այսօր ընտրել եմ ավելացնենք կրիմ չիզ, այսինքն սերուսկային բանիր։ Սկսենք շարունակենք մեր բաղադրությունները։ Ստեղ ունենք չորացած լոլիկ, որը մի քիչ ցետ կավրան, ցիտաբտրից հետ անպայման։ Դե տեսնում եք, մոտավոր 1/2 բաժակից ավելի է, 1/2 բաժակից միջև 1 բաժակ։ Աստեղ ունենք մի բաժակ կանաչ ռեհան, որը օգտագործել ենք սոսի մեջ։ Աստեղ ունենք 3 հատ սխտոր, օգտագործել ենք նորեն սոսի մեջ, եւ ունենք նուշերը, որ մաքրած ենք կեղևից հանած ենք։ Մոտավոր ունենք 1/2 բաժակ պարմեզան բանիր։ Եվ արդեն ընդեղ ունենք աղ, բղբեղի տեսականի, մի հատ էլ կարմիր բղբեղի տեսականի, որը սխտորով է կոտայնից։ Ցիտաբտրից հետը եւ ստեղ մեր կորձիկը։ Իսկ սկսում եք, որ ես ամեն ինչին մի փամ բակասում եմ։ Ինչա բակասում։ Պաստայի տեսակը։ Եվ ես այսօր որոշել եմ օգտագործել այդայի ֆուսիլին։ Ասեմ։ Իսկ ինչի եմ օգտագործելու այդայի ֆուսիլին եւ այս հացահատիկով պատրաստվածը, որովհետեւ ավելի դայետիկ է, ավելի առողջարար է եւ ավելի քաշի գոմ է պրոբլեմ ունեցողները, որ խմոր չեն ուզում ուտեն, այսի շատ անգամ կարող են ուտել։ Եվ անշուշտ գիտեք, ես մուս տեսակներն եմ միշտ օգտագործում, ֆլեքսիդով, հնդկացավարով կամ եւ այլն այդ ամեն առողջարար փաստաները։ Ուրեմն փացենք այս այդայի աբրանքանիշի փաստաները, ագրոալիանսի այդայի շուկայում արդեն կարող եք գտնել եւ նույնիսկ iLoft ընկերության գայքում կարող եք օնլայն քնում կատարել։ Փացում ենք։ Ես մոտավոր մի բաժակ ավելացնելու եմ մեր երացած պատրաստ նախաբես ջուրի մեջ։ Ահա։ Ավելի ճիշտ է գեսը օգտագործելու եմ։ Պատրաստելու եմ։ Մի փոքր խառնում եմ եւ ավելացնում եմ ցիտաբտրից հետ։ Ես միշտ պաստաներին ավելացնում եմ մոտավոր 2-ից 3 ճաշի կտալ ցետ եւ մի փոքր աղ։ Աղն էլ, այսինքն մոտավոր քարոտ կտալ կամ կես կտալ։ Իմիջալոց, հիմա ինչ ենք անում։ Միջև մեր պաստան պատրաստվի, մոտավոր ալդանտե եմ ուզում անեմ, շատ չեմ ուզում եփեմ։ Մենք պատրաստելու ենք հետաքրքիր սոսը։ Գնացինք։ Ուրեմն ունենում ենք մի փոքր food processor կամ blender, ինչ որ ունեք երկուսն էլ կարելի է։ Մեր ռեհանները ավելացնելու ենք։ Ես մի 2 հատ թողելու եմ վերջվա զարդարանքի համար եւ մնացածը կարող ենք թնել։ Ավելացրեցի։ Ավելացնում եմ լոլիկները, որ մի քիչ ցետով են։ Չնայած հետո էլ մենք ցիտաբտրից հետ ավելացնելու ենք, բայց ինքը ավելի լավ է, որ պետքա կագուղ փափուկ լինի։ Սկսում եք, չէ՞, ինչքան համով սոս ենք ստանալու։ Եվ հետաքրքիր է այս պաստային, որ ինքը շատ հեշտ է պատրաստվում։ Այսինքն դու ունենում ես շատ համեղ ճաշ, մի հատ բզդիկ blender կամ food processor-ով, ավելացնում եմ սխտորները, ստանում ես հետաքրքիր համով ճաշ։ Նուշերին դա կարող է ուրիշնացել, ուրիշ ընկույզերենի տեսակը օգտագործել, օրինակ սոջի, այսինքն snowbar։ Հիմա ավելացնելու եմ կոտայից միքսը բղբեղների, մի փոքր։ Ավելացնելու եմ աղը, մի փոքր, որովհետև ես cream cheese-ը օգտագործելու, այսինքն սերուցկային բանիր։
եւ սոսըս կլինի աղի։ Դրա համար ես քիչ աղ եմ թռում, բայց եթե դուք կատնաշուր կամ ռիկոտա օգտագործում եք, դուք կարող եք աղը մի քիչ ավելի թնել։ Այսի flakes է, այսինքն կարմիր բղբեղի փաթիներ մի քիչ սխտորի փոշիով։ Այս սրանք հավաքում ենք եւ ցիտապտղից հետ ենք ավելացնելու։ Դե ցիտապտղից հետ մոտավոր կարոտ բաժակ, որովհետեւ իր բոլոր այս համային հարստությունը էտա։ Հիմա մնաց պարմեզանը, պարմեզանը եմ ավելացնելու, ահա, մի փոքր վերջվա համար թողեցի և հագում եմ։ Մի փոքր ցիտապտղից հետ եմ ուզում ավելացնել, յամի, դեսնում եք, ես հետաքրքիր պեստոն։ Որ պատրաստեք անպայման ինձ կգրեք, ոնց է ստացվել, եթե հավանել եք կամ ոչ։ Գիտեմ, որ պեստոյի եւ չորացած լոլիկի սիրահարներ շատ կան ինձ նման, որովհետեւ ես պեստոն եւ չորացած լոլիկը ամենասիրածներից է, երևակայեցեք, իրար հետ հավաքվել են մի տեղ եւ մեկ սոս են լինում։ Սիրելիներս, ուզում եմ մի քթալ մեր պաստայի սոսեն ավելացնել մեր պեստոյի սոսին։ Կամ երկու, որ մի քիչ փացեմ։ Մի հատ համին պետք անայինք, որովհետև ցետին և աղին չափսերը մենք պետք անայինք, մենք անցնապես։ Շատ համով է, բայց աղ պետք է, բայց որովհետև cream cheese աղի է, չեմ ավելացնելու, բայց ցիտապտղից հետ ավելացնել եմ։ Այսինքն այդ consistency-ն թուք պետք է որոշեք, այսինքն մի թեթև paste-ի պետք է լինի և ոչ շատ հեղուկ, ոչ էլ շատ ուժեղ ամուր։ Եվ վերջ, հիմա ինչ ենք անում։ Մեր պաստան պատրաստ է, կարծեմ թե, արդեն այո, բերում ենք մի հատ խորե ափսե և մեր պաստան ավելացնել եմ խորե ափսեի մեջ։ Իսկ ինչ եմ ավելացնելու խորե ափսեի մեջ, որպեսի սոսը թնենք և խառնենք ինքը դակ-դակ։ Եվ մեր կաստային ասում ենք բայ և շնորհակալություն ենք հայտնում և անչատում ենք, ստեղ էլ հետաքրքիր մասը սկսվեց։ Հիմա դեսնում եք արդեն cream cheese-ը ստեղա, ես վերջ, մեր սոսը վերցնում ենք, մի հատ վերցնում ենք սպաթուլա և սկսում ենք ավելացնել սոսը։ Երևի մոդեն կարող եմ ձեզ նկարագրել ինչպես է իրա փեյստը, տեսնում եք արդեն ռեհանա և չորացած լոլիկը իրար հետ լավ միքս եղած, այս մի քիչ անհատական է, եթե ուզում եք ավելի կանաչ լինի, չորացած լոլիկը ավելի քիչ դրեք, եթե ուզում եք սենց կարմիր փեստո լինի, կարող եք ինձ նմանանել։ Ավելացնում եմ սոսը, որպեսզի հանգիստ խառնենք։ Յամի, արդեն սոսը որ կերա, երևակայեցի ինչքան համով պաստա ունենք հիմա մի քիչ հետո։ Եվ իմ ընտանիքը և իմ գործընկերները ինչքան ուրախանալու են։ Ավելացրեցի, երևի մնացածը կմնա։ Հիմա ավելացնում ենք, մի փոքր խառնենք և հետո cream cheese-ը ավելացնենք, երևի այսպես թկալ, կթալ և բադարակաղով հացում ենք, սկսում ենք խառնել։ Եվ ինձ նման կարող եք այս տեսակ պաստաները օգտագործել, որպեսի թուք սկակ, որ լավություն եք անում ձեր մարմինին և չեք չախանում։
բայց ուտում եք պաստա, որովհետև շատ մարդ գիտեմ, որ իրենք իրենց զրկում են պաստայի հաճույքից, բայց դենց չկարելի, ավելացնելու եմ սերուցկային բանիրը և մի փոքր բադրակալով թկալով իրեն ջզմում ենք և այս պրոսեսին ինչ ենք անում, մենք մեր պաստայի չուրու ունենք, 2 կամ 3 ճաշիք տալ պաստայի չուր ենք ավելացնելու մի փոքր սերուցկային բանիրը կամ կատնաշոր օրիկոթան, ինչ որ օգտագործում եք, փացում եք եւ սկսում եք խառնել։ Սկսում եք, չէ, ինչքան հեշտ եւ ինչքան համով ուտելիք ունենք։ Մի փոքր խառնում եմ, տեսեք այդ փոքր ջուրը իրեն սոսը փացեց։ Լավ խառնում եմ։ Եվ վերջում մատուցման ակցիան եք բերում։ Այսպիսի չեմ թիմանում, ուզում եմ փորձեմ։ Փորձեմ հիմա։ Փորձում եմ։ Աստված իմ։ Իդեալական համով, իդեալական։ Վերցում ենք մի հատ քթալ պաստայի։ Ավելացնում եմ սենց մեջ տեղով, նույնիսկ մեր գիծած պեստոյեն ավելի համով է կանաչ պեստոյից, դե չոր լորիկը ուր որ թնենք ավելի է համովացնում, չգիտեմ, ես եմ դենց ուսկում, ոչ թե բոլորը դենց եք, մի տետև ստեղել, երևի լավ է, թնում ենք մեր լիհանները, մեջ տեղով, մի փոքր պարմեզան, ձայրով, և ես չեմ գար առանցի տապտղից հետի, այս տեսակպես պաստաները մի թեթև, դե ինձ սիրելիներս, այսօրվա համեղ պաստան, որը օգտագործել ենք Այդա Աբրանքանիշի ֆուսիլին, պատրաստ է, անպայման կպատրաստեք, տեսակ սոսը ինչքան հեշտ է, չորացած լոլիկ, մի քիչ ռեհանի տեսակ, մի քիչ պանիր, պարմեզան կարող եք ավելացնել և անշուշտ սխտորը, նուշը և ցիտապտղի ցետը։ Եվ ունենում ենք շատ համեղ ճաշ, անշուշտ վերջում ավելացնում ենք սերուսկային պանիր կամ կատնաշոր կամ ռիկոտա ոնց կուզեք։ Ձեզ մաղթում եմ բարյախորժակ, կհանդիպենք։